Ուրեմն ինչու են կարել։ Մեզ էստեղից էս մի նասոսը, այս հետևինը, այս է, ջուրը բերելու է, սա դե կախովի կլապան ենք ունենալու, ֆիլտր ենք ունենալու, որ այս ջուր ա բերելու, վինտիլ, ֆիլտր մեխանիկական գոնե ավազը պահելու համար։ Էս նասոսը մեզի հզոր ջուր ա վերցնելու, սենց գալու ա, ստեղով ֆիլտրացվելու ա, էս բաժնով գնա լցվի բաքը, էս բաժնով իջնի տան համակարգի համար։ Հիմա երկրորդական բաները, սա փակելու համար ա, որ նասոսի էս ֆիլտրը միլտրը մաքրելու պահ առաջանա։ Ստեղ առանձին նախքան երբ որ ջուրը նոր ես միացնում, որպեսզի ավազի բիլ չգա լցվի, ֆիլտրը շուտ կեղտոտի, սա փակում ես, սա բացում ես, ստեղ շտուցեր ես հագցնում, հատուկ բան կա էլի, շարժական շլանգը միացնում ենք, գցում կանալիզացիան, մի հատ մաքրում ա, պղտոր ցեխաջուրը անցնում ա, օրինակի համար բացատրում եմ էլի։ Հետո նոր էսի փակում ենք, էսի բացում ենք, արդեն սա տուն մտնող գիծը, այս ա, երբ ուզենաս փակես, փակում ես, բաքինը երբ ուզենաս բացես, բացում ես, երբ ուզենաս փակես, փակում ես, այսինքն սարքում ենք նաև հարմարավետ, իհարկե չենք վերջացրել, դեռ հələ ստեղ միացումներ պետք է տանք, ու դետալները ասեմ, ինչ որ ձեռքներիս տակ ունեինք, այսինքն ինչ որ բերել էին, դրանով ենք հավաքել, դրա համար մի քիչ սիմետրիայով չի, այսինքն տարբեր վինտիլներ ա, բայց ամեն ինչը նպատակային արած, ամերիկանկով առանձնացրած, սա ինչ ա, սա արդեն բաքի հզոր նասոսով ջուրը գալու ա, գնա գետնի տակով, դուրս գա այգի։ Ստեղից, էսի կոմպրեսատորի փչելու տեղն ա, ստեղից գալիս ա առանձին վինտիլով, սրանով, ամերիկանկա վինտիլով, որ երբ ուզենաս շարժական անես, միացնում ենք նասոսի հետևին, էս մյուս նասոսի, որով կարա համ հորայինի մեջը, եթե օդ լցված լինի, դե ծերի նորից շեշտեմ, ապարատնի կլապան կա։ Ջուր ա տալու տեղ, որ կարողանա, նու կամաց ես բացում, որ հասցնի գա օդը դուրս գա, ստեղն էլ բացում ես, որ ջուրը գա լցնի, ստեղից գա, արդեն էս նասոսը աշխատի։ Երկրորդ էլ խնդրի դեպքում էս հզոր բաքի ջուրը էլի կարան ոնց որ տանը տուն ուղարկեն, էլի սենց ֆիլտրացնելով, գնա նորից մտնի տուն, որպեսի բան անի, ոնց որ տանը օգտագործի։ Այդ ընթացքում ուղղակի ինչ ա արվում, որ սա փակում ես, որ սենց ինքն իր մեջ ցիրկուլյացիա չանի։ Տեսեք, ժողովուրդ ջան, դեռ հələ ստեղ երրորդ գիծ էլ ունենք, հələ կիսատ ա, ստեղ հələ տայմերներ ունենք, ահագին բան ունենք, որ հələ չենք ավարտել, բայց գլխավոր գործողությունները արեցինք, ստացանք այս վիճակը, նայեք, միշտ ես շեշտում եմ, հասկացողը կհասկանա մեր աշխատանքները, մեր կատարած գործողությունների նպատակը, այսքանը։